Ինչպես գիտենք, արդեն երկար տարիներ է, ինչ Նինոց Մինդայի մարզադպրոցում գործում է քիքբոքսինգի մարզաձևը, որը տարեց տարի ընդլայնում է մարզական արշավները ու միշտ վերադառնում հաղթանակներով։ Այս անգամ եւս բացառություն չէր։ Հայաստանի Հանրապետությունից, ինչպես Նինոց Մինդայի, այնպես էլ հարևան Ախալքալակի մարզիկները վերադարձան պատվավոր հորիզոնականներ նվաճած։ Մարզադպրոցում գործում է քիքբոքսի խմբակը ու մեծ առաջընթաց է ունենում տարեց տարի։ Այս տարի նույնպես բացառություն չկազմեց, մեկ ամիս առաջ Վրաստանի առաջնություններ ունեցանք 4 չեմպիոններ եւ արծաթե մեդալակիրներ, իսկ այս անգամ Հայաստան մասնակցեցին պրոֆեսիոնալ մենամարտի, ունենք 5 չեմպիոններ, պարգևատրվել են նաեւ դրամական խրախուսանքով, մեդալներով, դիպլոմներով։ Սերգեյ Տոնականյանի աշխատանքը երևում է, իհարկե։ Հույս ունենք աշխարհի, Եվրոպայի տարբեր հարթակներում նույնպես մենք կունենանք պրոֆեսիոնալ մարզիկներ։ Ցանկանում եմ տոկունություն մեր մարզիկներին, աշխատասիրություն եւ ջանասիրություն այս մարզաձևում առաջ ընթանալու համար։ Նինոց Մինդայի մարզական աշխարհի համար սա մեծ առաջընթաց է ու հպարտություն։ Մարզիչ Տոնականյանը ջանք ու երանք չի խնայում իր սաներին հասցնել բարձունքներ։ Մեծ է նաև Նինոց Մինդայի քաղաքապետարանի աջակցությունը։ Ինչպես դուք գիտեք, մենք ամսու 7-ին ունեինք ռեսպուբլիկանսկի մրցումներ ունեինք Վրաստանում, մասնակցեինք ռեսպուբլիկանսկի մրցումներին, ունեցանք մենք համ Սաթվա գյուղին տեղակն են, համ Արագելու գյուղին տեղակն են, մենք ունեցանք 4 հատ առաջի տեղ ու ունեցանք 2 հատ երկրորդ տեղ ունեցանք։ Առաջի տեղերը տեղակը շատ մենց ջանքեր տեղակ թափեցին, որ ունեցան առաջի տեղ, այնտեղ մարդկարո ամսու 7-ին կեշեր կներ, ամսու 8-ին 2 հատ բոյերավ, իսկ ամսու 9-ին երավ արդեն 2 հատ կենա բոյերավ, այսինքն առաջի տեղերը 4 հոգու հետ, 5 հոգու հետ կեպել են ու տեղակը ունեցել են առաջի տեղ են ունեցել, այդտեղ ռեսպուբլիկանսկի մրցումներ, այդտեղ կենա նույնպես երկրորդ նոմերն է, վերնոր Վրաստան ասոր երկրորդ նոմերը կներկայացնի, այդ տեղակը կմասնակցեին։ Իսկ ինչ կվերաբերվի ամսու 14-ին 15-ը մենք Հայաստան ունեցանք պրոֆեսիոնալ մենամարտ ունեինք, օբշի համ մեր Ախալքալակու գյուղերն ունեինք, համ ունեինք նույնպես ունեինք մեր Նինոց Մինդայի գյուղերն ունեինք, մի ներկայիս 2 թիմ մենք ունեինք, համ Սաթղա գյուղն է, համ Արագել գյուղն է, այսինքն մենք Արագել համա փոքր Արագել։ Մենք այդտեղից ունեցանք առաջի տեղեր ունեցանք, նույնպես առաջի տեղերը պոյեսներն էին այդտեղ, երկրորդ տեղ ունեցանք, մեր երկրորդ տեղը ունեցանք ու պարտավոր չունեցանք այդտեղից։ Այդտեղ մեր տեղոցեն համ Ախալքալակու համ Նինոց Մինդայու տեղոցեն 4 հոգու իրանք բան էին երան, ինչ ցեգել էին 10 լավագույններու մեջ էին ցեգել, այդիկ ժամը 6-ին իրգունը 6-ին հետո է սկսավ, որ վեր ժամանակն ժուրները սաղ եկան, վերնոր այդ բոյերը, այսինքն վեվոր մասնակցել աշխարհի առաջնության Եվրոպայի մենակ այդ լավագույնները իրանք էին։ Այդտեղից մենք 4 հոգեցեն ունեցանք 3 հատ առաջի տեղ ունեցանք, 3 հատ առաջի տեղ, ասելով 3 հատ հաղթանակ, պոյես, հիմա տրամական պարգև գուտային $100 տեղոց։ Մի ես հույսով եմ, որ տեղակը ավելի լավ կպարաբին, մենք մեկ ամսում Պրիբալտիկա մրցում ունենք Եվրոպայի առաջնությունն է մեծ 18 պետություն մասնակցենք, հույսով եմ, որ տեղակը կունենան լավ ռեզուլտատներ, տեղակը առավոտներում պարաբունքներ գինեն։ Ես կենակ ուզեմ շնորհակալություն հայտնեմ մեր Գանգի օբային, մունիցիպալիտետին, համ Բոգդանովկու, համ Ախալքալակու տեղոց աջակցելու համար միշտ կօգնեն։ Կուզեմ շնորհակալություն հայտնեմ Վալերեն, տնօրենին, սպորտ կոմպլեքսին Նինոց Մինդային, մարզահամալերին տնօրենին, ու իրանք Վրաստանում մեջ մրցումները մեզ միշտ օգնել են հնարավորության չափ, որ տեղակը լավ ռեզուլտատներ ունենան։ Դե տեղակը մինչև ես ասել եմ, շատ մրցումներ ու չմասնակցենք, այնքի մեջ տեղակը չեն գարներ իրանք չեմպիոնները փորձ կբերեն, չէ՞ տեղակ, ինչքան շատ մրցումներ ու մասնակցեն։ Մասնակցել մրցումների մարզիկների համար արդեն դարձել ավանդույթ, վերադառնալ հաղթանակով, պարտականություն ու ձգտում, դեպի անհաս բարձունքներ, երազանք, նրանք պատրաստակամ են այս ամենին։ Մենք անցել ենք Երևան աշտարակքաղաքը ամսու 14-ին 15-ը Հայաստանի միջազգային առաջնություններ պրոֆեսիոնալ մենք ընդհանուր մեջավախից 23 հոգի ենք, 23-ից հոգից չեմ հիշում էլ քանի հոգի ենք տարի, բայց ահագին տարողներ կանք
Ես շնորհակալ եմ իմ մարզիչ Սերգեյ Տոնագանյանից, որն մեզ մարզել է տարել է շատ հեռու երկրներ։ Ես շատ շնորհակալ եմ մեր պարերարներից, որ նրանք մեզ գումարով օգնում են մրցումների։ Դեղ ես կեպա մի պրոֆեսիոնալ պոեմ ու երկրորդ ռաունդին նոկաուտի ենթարկեցի։ Իմ հակառակորդս Հայաստանի ներկայացնող մարզիկներ շատ լավ կերվիրգ է, ուստի երկրորդ ռաունդին նոկաուտի ենթարկեցի։ Շնորհակալություն կհայտնենք մեր տրեյներին ու մեզի ֆինանսապես օգնողներին, որ մեզի կօգնեն ու մենք ման լավ բաներ կհասնենք։ Նինոս Մինդայի մարզական ասպարեզը հագեցած է հաղթանակներով, ու սա էլ բացառություն չէր, ինչպես նշեց մարզիչը, նրանք պատրաստվում են հաջորդ մրցախաղին, ցանկանանք հաջողություններ։